Ողջույն, բարի գալուստ Oxford Phonics։ Ես Մարիամն եմ։ Այժմ ապրում եմ Չինաստանում և աշխատում եմ տեղի համալսարաններից մեկում որպես անգլերենի դասախոս։ Իմ մասին մնացած տեղեկատվությանը կարող եք ծանոթանալ կայքում արդեն իսկ տեղադրված տեսանյութում, որտեղ փորձել եմ հակիրճ ներկայացնել իմ անցած ուղին թե կրթական, թե աշխատանքային ոլորտում։ Այս Oxford Phonics դասընթացի ընթացքում կփորձեմ սովորողներին ծանոթացնել անգլերենի տառերին և հնչյուններին։ Հիշեցնեմ, որ անգլերեն տառերը ու ընդհանրապես տառերը ունեն թե անուններ, թե հնչյուններ։ Օրինակ, սա տառի գրելու ձևն է, իր անունն է A, իսկ իր հնչյունն է Ա։ Մենք ծանոթանալու ենք հնչյուններին, այսինքն ձայներին, որպեսզի հետագայում կարողանանք կարդալ անգլերեն բառերը։ Անգլերենի տառերի անուններին կանդրադառնանք հաջորդ փուլում, բայց այս փուլում շեշտը միայն դրվելու է հնչյունների վրա։ Սովորողներին խորհուրդ եմ տալիս տեսանյութերը նայելուց առաջ իրենց ձեռքի տակ ունենալ marker, գրիչ, մատիտ, բայց սրած ոչ թե այսպես, և ինչ-որ թուղթ կամ տետր։ Յուրաքանչյուր տեսանյութի ավարտին դուք կունենաք նաև կարճ առաջադրանքներ, խորհուրդ եմ տալիս միանշանակ դրանք կատարել, որպեսզի կարողանաք ամրապնդել այն գիտելիքը, որը ստացել եք տեսանյութը նայելու ընթացքում և ավարտին։ Լիովին համոզված եմ, որ բավականաչափ ջանք ու եռանդ ներդնելու արդյունքում դասընթացի ավարտին կունենաք այն գիտելիքները, որը որ նախատեսված է ունենալ, այն է ճանաչել անգլերեն տառերը, հնչյունները և սկսել կարդալ առաջին մակարդակի անգլերեն բառերը։ Դե ինչ, հաջողություն եմ մաղթում ու եթե պատրաստ եք, սկսենք։